Dani Costa a fost Dani Enrique. Ești într-un meu gone, zeci, recapare din alte copaci. Ice trec, da, vor vedem capciuni, sterove, borderițe, incastie. Ես գիտեմ, որ ինձ առնվազն Հայաստանի ասորիների, եզդիների համայնքներն են ասել, որ ծրտով մեզ հետ է։ Ես գիտեմ, որ ստեղ Ուկրաինայի համայնքն է, Ուկրաինացիների Հայաստանի համայնքն է ողջունում է։ Գիտեմ։ Ես գիտեմ, որ ես ստեղ եմ, որովհետև դուք եք ասել։ Ուրեմն, մենք բոլորը ստեղ հավաքվել ենք, մենակ մի հարցի շուրջ, մի հարց ունեն, մենք վախենում ենք, թե չէ, վախենում ենք, լավ ստացվել, իսկ հիմա ես կասեմ երկրորդ խնդիրը, որը մենք պետք է հասցնենք, այսքանը չենք վախենում, անկախ կուսակցության պատկանելիություն ունի։ Ես գիտեմ, որ ստեղ շատ կուսակցության ներկայացուցիչներ կան, ստեղ կա նույն բևերը, ստեղ կա եվրոպական կուսակցությունը, ստեղ կա հանրապետության կուսակցության ներկայացուցիչներ, բայց ամենակարևորը ստեղ կան անկուսակցականներ։ Եվ ընդեմ ստացվեց, որ ես ստեղ եմ որպես անկուսակցականների ղեկավար։ Բայց դա տենց չի, հայրիկանն էլ աստեղ ասում են, ողջունում ենք պարոն հայրիկան, շնորհակալություն հայցի համար, բոլորին ենք ողջունում ենք, եթե մենք չենք վախենում, ուրեմն մենք այստեղ ենք ոչ թե որպեսզի զոմբիանանք, մտնենք իրար ուղերի մեջ, համոզենք իրար, մենք այստեղ ենք, որտեղ ունենք երկու խնդիր, մենք ունենք խնդիր պետականության պահպանման, դրա համար մեզ անհրաժեշտ է անվտանգային համակարգ կիրառել Հայաստանում նոր և նոր անվտանգային համակարգը ինքնաբերաբար պահանջում է նախորդի, որը իրան չի արդարացրել, ու առնվազն հեռացում է Հայաստանից, կարելի է մտածել նաև արագ հեռացման մասին։ Ես լսում եմ ձեզ վաղուցի մասին, և վաղուց ասում եմ, բայց վաղուց չէ ստացվում, որ դուք չվախենաք, որովհետև մենք վաղուց չենք վախենում, բոլորս մեր տներ, բայց վախենում ենք դուրս գայինք ու արտահայտվեինք, այսօր արդեն չենք վախենում, ես ձեզ ասեմ մասնագիտակարով է, հայ ազգի և Հայաստանի Հանրապետության համար, այսքան չվախեցողները գումարած մեր հերոսները, որ սահման են պահում, ավելի քան բավարար է։ Ավելի քան բավարար է հայոց պետականության համար և ավելի քան բավարար է այդ պետականությունը պաշտպանելու համար։ Հետևաբար փառք հայոց պետականությանը, փառք հերոսներին, փառք հայոց պետականությանը, փառք հայոց պետականությանը, փառք հայոց պետականությանը, փառք հայոց պետականությանը, ժողովուրդ, ասեք, որ հայոց պետականությանը այդ և հերոսներին։ Հայոց պետականությանը։ Հայոց պետականությանը։
չեն հասկանում իմաստը, բայց ոչ ես առաջարկում եմ ծափողջուններով ողջունել այն դերասաններին, որոնք հեռանում են։ Ուրեմն մենք ունենք հարց։ Չէ, դուք եք միացել եք։ Մեկը միացել եք, չէ՞։ Ուրիշ բան է։ Մենք ունենք մեր նպատակ, ստեղ հավաքվել է, որպեսզի պահանջենք կառավարությունից հիշողություն և աջակցենք նրան այն հարցում, որ իրան դուրս գան հաղթի և անհապաղ սկսեն բանակցումներ մեր դաշնակիցների և բարեկամների հետ, իրական դաշնակից։ Նոր անվտանգային համակարգ ստեղծելու մասին։ Ուրիշ որևէ նպատակ մենք այստեղ չենք ունենալ։ Սա ինքնաբերաբար նշանակում է, որ մենք նաև պատրաստ ենք ամեն մեկս մեր տեղում, մեր հերոսները սահմաններում, մենք մեր աշխատանքի վայրերում, համալսարաններում, որտեղ ուզում ալինի, մենք ընդամենը, որ ենքան աշխատենք, ինչքան անհրաժեշտը, մենք մեր պետականությունը կպահենք, ընդեղ, որտեղ մենք կաշխատենք 10% ավելի, մենք ունենանք արժանապատիվ կյանք։ Այն օրը, որ երկու անգամ ավել աշխատել, մեզ բռնել չի։ Հիմա բոլորին անհանգստացնող հարց, բայց ինչ չլինելու, եթե մենք կապից դուրս գանք։ Բացի զուտ մարդկայինից, որ դե հիմա որ մեջն ենք, ինչն ապահովում, որ այդ հարցի պատասխանը ոչ մեկ չունի, իրականում ունենք, բոլորս է գիտեք, որ ավելի վատ է։ Հիմա ասեմ, մենք չենք կարողանում Ֆրանսիայի, Հունաստանի, Հնդկաստանի առաջարկած զենքը, զինամթերքը, տեխնոլոգիաները կիրառել որևէ տվյալ երկրների, օրենսդրությունը թույլ չի տալիս այլ ռազմական բլոկի մեջ գտնվող պետությանը ինչ որ մի բան տա։ Սա մեկ։ Եվ երկրորդ, ինչ ենք մենք ստանում, եթե հապկից դուրս ենք գալիս։ Եթե մենք հապկից, եթե լավ չասեցի, հա, երբ որ մենք հապկից դուրս ենք գալիս, մենք ստանում ենք Հայոց պետականություն, մենք ստանում ենք այնքի նորմալ, պրոֆեսիոնալ պայմաններում բանակը վերազինելու և մեր անվտանգային համակարգը կայացնելու հնարավորություն։ Շատերը ասում են, որ հավքից դուրս գանք տնտեսական պատժամիջոցներ կներ Ռուսաստանի կողմից։ Հիմա մեկը մի հարցն է, Ռուսաստանի պատժամիջոցները ինքը շատ է դողում է շահել, որ մենք էլ մտածում ենք այդ շուկայի մասին։ Շուկաները մի անհանգստացեք, տնտեսական հարցերով հետո կհանդիպենք, կամ կասեմ բանով, ավելի լավ մասնագետներ կան կխոսեն։ Մեզ համար հիմա էական որ կառավարությունը, որպեսի մեր իշխող ուժը, որը անշուշտ ընտրվել է ժողովրդական մեխանիզմներով, լեգիտիմ է, բացարձակ խնդիր չունի օրենսդրության հետ, բայց այս երկրի սուվերենը մենք ենք, այլ մենք իրականում անկուսակցականներս։ Այդ մենք ենք որոշել, որ ես երկիրը ժողովրդավարության հիմքերի վրա պետք է կառուցվի։ Ինչպես ռուսները որոշել են, որ իրանց մոտ ավտորիտարը ու իրանց բանակը կարա 12 տարին կան երեխեք բռնապարի Ուկրաինայում։
ինչպես Ադրբեջանը որոշել է ընդդեղի ժողովուրդը, որ ինքը օքեյ է այն մտքի հետ, որ Ալիևների ընտանիքը 71 թվականից 1900 իշխում է այդ երկրում։ Մենք էլ որոշել ենք, որ այս ժողովուրդը, ժողովրդավարականը, որ այս պետականությունը ու պետությունը զարգանում է այսինչ ուղով։ Մենք որոշել ենք, որ եթե մենք ընտրում ենք իշխանություն, մենք թույլ ենք տալի ինքը աշխատի, բայց դա չի նշանակում, որ ինքը մեզ կարա այդ 4 տարվա ընթացքում թելադրի ինչ-որ մի օրակարգ, որը հակասում է մեր ցանկություններին, բայց ներառված է իրանց կուսակցական ծրագրի մեջ։ Մենք հավաքվում ենք, որպես այս երկրի սուվերեն, որպեսզի ասենք, քեզ տվել ենք լիազորություններ քո պարտականությունների շրջանակում գործելու համար։ Զգում եք տարբերությունը։ Ոչ մի չինովնիկ անկախ զբաղեցրած պաշտոնից չունի իրավունք ունենք մենակ մեր, իրանք ունեն պարտականություններ և լիազորություններ այդ պարտականությունների մեջ գործելու համար։ Այսինքն, եթե մենք հավաքվում ենք ու ասում ենք, որ մենք որպես սուվերեն ես երկրի տեր, միակ իշխանություն և իրավունքի կրող, պահանջում ենք, որպեսզի երկու լավ օքեյ համաձայնվի երկուսի, երկու տարի շարունակ, այս ինչ միջազգային պայմանագրերի շրջանակներում ստանձնած մեր պարտավորությունները չեն ապահովում մեր անվտանգությունը։ Այսինքն, հապկում էին, որպեսզի հանգիստ ապրենք, չստացվեց, հարգելի կառավարություն, ապրես, որ կատարում ես քո պարտականությունները, փոփոխություն, ոնց որ պատկերացրեք, դուք ունեք ընկերություն, գնում եք ձեր սեփականին, գնում եք տնօրենին, ասում եք, ինչ բանը արա, ոնց եք պատկերացնում ասում չի։ Այսինքն, ոնց կարա դուք սպառ, այսինքն, խնդիրը հետևյալն է, մենք գնում ենք հապկի դուրս գալու, միևնույն ժամանակ կառուցելու նոր անվտանգային համակարգ։ Այո։ Դա, հիմա, քանի որ մենք Հայաստանում ունենք գյուղ, որը բերել է մեր անվտանգությունը, ով իրականում, այո, կասեցրել է Ադրբեջանի, բայց իրականում Ռուսաստանի հարձակում։ Դրա համար հիմա բարձր ողջունենք Խոսնակ Պելոսի, դրանից ուզում եմ, որ ոչ պակաս մեր սրտներում լինեն այն բոլոր երկրները, որոնք վերջերս մաքում Իոգուրտ Հայաստանի փորձում էին մի բանաձև ընդունեին, Ռուսաստանը թույլ չտվեց, այնտեղ հայտնվեց նաև Մեծ Բրիտանիան, դրա համար բարձ է։ Բոլորին ողջունում ենք մեր բարեկամ Ֆրանսիայի, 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 Ֆ
Pakistani, Holandzei, Polori. Ես գիտեմ, որ մենք հիմա նայում ենք, Կալիֆոռնիայում զանգել են, ասել են քնած չեն, նայում ենք, ձեզ էլ ենք ողջունում, Եվրոպայինը եք ողջունում, հիմա, եկավ խոսնակը, տեսնում ենք, չէ, տեղի